Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես, Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը իր աշխատավարձը կփոխանցի զինծառայողների առողջությանը պատճառված վնասի հատուցման հիմնադրամին, այս մասին հայտարարություն է տարածել պատգամավորի գրասենյակը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանն այսուհետ իր ողջ աշխատավարձը ամսական շուրջ 484,000 դրամ մշտապես կփոխանցի մարտական գործողությունների հետևանքով զինծառայողների կյանքի կամ առողջությանը պատճառված վնասի հատուցման հիմնադրամին, որը ստեղծվելու է օրերս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ընդունված օրենքի հիման վրա։ Հիմնադրամին միանվագ կփոխանցվի նաև Կարեն Կարապետյանի նախորդ մի քանի ամիսներին չստացած և կուտակված շուրջ 3 միլիոն դրամ աշխատավարձը։ Ինչպես մեր բոլոր հայրենակիցների, այնպես էլ Կարեն Կարապետյանի ցանկությունն է, որ կարճ ժամանակ անց նշյալ հիմնադրամի անհրաժեշտությունը չլինի։ Սակայն քանի դեռ մենք ապրում ենք մեզ պարտադրված պատերազմական վիճակում, հայրենիքի սահմանների պաշտպանության համար կյանքն ու առողջությունը վտանգած զինծառայողների ընտանիքների հոգացությունը պետք է լինի յուրաքանչյուր քաղաքացու պարտքը։ Այնպես որ, բացի աշխատավարձի հիմնադրամին փոխանցումից, ինչպես անցած տարիներին, այսուհետ ևս անհրաժեշտության պարագայում ըստ հնարավորությունների կլինեն նաև այլ աջակցություններ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակ։ Հայտարարություն նաև Տաշիր բարեգործական հիմնադրամի մամուլի ծառայությունից։ Տաշիր բարեգործական հիմնադրամն ու Կարապետյանների ընտանիքն իրենց ծրագրերում պարբերաբար ներգրավում են նաև ջավախցի մեր հայրենակիցներին։ Միայն վերջին 3 տարիների ընթացքում պարգևատրվել են ծնունդով ջավախցի Հայաստանում սովորող 100-ից ավելի բարձր առաջադիմություն ունեցող ուսանողներ, ջավախքում աշխատող մի քանի տասնյակ հայ ուսուցիչներ, բավարարվել են նաև Հայաստանում սովորող ջավախցի բազմաթիվ ուսանողների ուսման վարձի հարցում աջակցություն ցուցաբերելու խնդրանքնամակները։ Քանիցս աջակցություն է ցուցաբերվել ջավախքում տերյանական օրերի անցկացման միջոցառումներին, հերթական ծրագրի շրջանակներում օրերս ծնունդով ջավախցի Հայաստանում սովորող ևս 15 ուսանողներ ուսման վարձի նպատակով ստացան 150,000-ական դրամ գումար Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից։ Նման խնդրանքով հիմնադրամի ներդիմել ջավախ հայրենասիրական բարեգործական կազմակերպության նախագահ ազգային ժողովի պատգամավոր Շիրակ Թորոսյանը։ Ավելին, հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ Հայաստանում սովորող ջավախցի 200 ուսանողներ հունվարին կընդգրկվեն երիտասարդների ծաղկազորյան երրորդ հանգստի արդեն ավանդական դարձած ծրագրում։ Հիշեցնենք, որ այդ ծրագրի շրջանակներում դեկտեմբերի ընթացքում երկու փուլով ծաղկաձորում իրենց երրորդ հավաք հանգիստը կանցկացնեն լորացի 400 ուսանողներ։ Տաշիր բարեգործական հիմնադրամի մամուլի ծառայություն։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել տեսանյութ Տաշիրի տարածաշրջանի գյուղական համայնքներից։ Գյուղական համայնքը երկրի զարկերակն է, ցանկացած կայացած տնտեսություն ունեցող պետության հիմքում ընկած է նաև գյուղը։ Անասնապահություն, հողագործություն ու այլ կարևոր աշխատանքներ, առանց որոնց զրկված կլինեինք բազմաթիվ բարիքներից։ Բացառիկներն են, սակայն, համապատասխան կարևորություն տալիս գյուղացու խնդիրներին, առավել ևս սեփական միջոցներով լուծում դրանք, դժվար պահերին աջակցում գյուղացուն։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը այդ բացառիկներից է, ով բացի միլիոնավոր դոլարների ներդրումները ամենատարբեր ոլորտներում իր կապերն ու հասարակական դիրքն օգտագործելով նպաստում է մի շարք ծրագրերի իրականացմանը։ Համայնքներում ցանկացած զարգացում, առաջընթաց ու ներդրում կապում են Կարապետյանի հետ, խոսում անվերջանալի օրինակներով։ Ինչպիսի համայնքային և միջհամայնքային ճանապարհներ, ինչպիսի կարգ են Տաշիրի տարածաշրջանի մի քանի տասնյակ համայնքներում, չկան անգամ Հայաստանի խոշոր քաղաքներում, նույնիսկ մարզկենտրոններում։ Այս ներդրումը ևս ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ձեռագիրն է։ Պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումներով մասնավոր և պետական հնարավորությունների գործադրմամբ համայնքային ու միջհամայնքային ճանապարհներ են նորոգվել, կառուցվել ու վերակառուցվել Տաշիրի տարածաշրջանի Մեծավան, Սառչապետ, Նորաշեն, Պետրովկա, Բնակադառնոյ, Կատնարատ, Լեռնահովիտ և այլ համայնքներում։ Հարյուրավոր կիլոմետրանոց ճանապարհների կառուցման համար հեշտ է կռահել, թե որքան գումարներ են ծախսվել, որոնց ներդրումը ինքնանպատակ չէ,
Կարեն Կարապետյանի նպատակն է հնարավորությունների սահմաններում համայնքը դարձնել առավել հարմարավետ, որ օր ու գիշեր արարող ու արդար քրտնինքով հաց ստեղծող գյուղացին դժվարությունների պատճառով չմտածի իր բնորանը լքելու մասին։ Մենք շատ երախտապարտ ենք իրանց, շատ շնորհալի մարդիկ են, թող այդպիսիները լինեն, շատ լինեն ու կուտահասարակության։ Ճանապարհը կառուցել է մարդը, սաղ տենում եք ասֆալտապատը, ցիրու գյուղն առաջ խոսել չէր։ Նա այն մարդն է, որոնք ծնվում են 100 տարին մեկ, դա պարզ է ձեզ։ Մենք պարտ ենք, որ այսպիսի պատգամավոր ունենք։ Տարածաշրջանի մի շարք համայնքներում էլ մեծ խնդիր էր խմելու ջրի բացակայությունը։ Կրկին Կարապետյանի նախաձեռնությամբ նշված հնարավորությունների գործադրմամբ ջրամատակարարման ցանցի բարելավման աշխատանքներ են տարվել Սառչապետ, Նորաշեն, Մեդովկա և Լեռնահովիտ համայնքներում։ Այսպիսով նշված համայնքներում այլևս ստիպված չեն զրկված լինել որակյալ ջրից, որի փոխարեն նախկինում կամ ոռոգման ջուր էին օգտագործում կամ ջրհորի։ Գյուղացու կենցաղը բարելավելու նպատակով մի շարք համայնքներում էլ միջոցներ են հատկացվել գազամատակարարման ցանցի բարելավման համար։ Կապույտ վառելիք արդեն հասնում է Մեծավան, Նորաշեն, Սառչապետ, Պրիվոլնոյե, Կատնարադ և Լեռնահովիտ։ Նշված համայնքներում նշված խնդիրների բացակայությամբ ավելի հեշտացվեց գյուղացու կյանքը, որն էլ Կարապետյանի գլխավոր նպատակն է։ Սառչապետ համայնքում օրինակ լավ են հիշում խորհրդային միության տարիներին ջուր ու գազ չկար, ճանապարհներ եւս։ Նույնը կարելի է ասել նշված համայնքներից շատերի մասին, այսօր պատկերն այլ է։ Խոհանոցի պետք չի։ Լավ Մարտին, բարի Մարտին, ազգասեր Մարտին, կամեցող Մարտին, չունեցողի նոգնող Մարտին, էլի ճսիմ, ծաղ համայն աշխարին լոգնաց են։ Արելա, Կարեն Կարապետյան, ամենից տեղում, ամենից կարգին, ամենից լավ է, մենք շատ կոյենք։ Նոր մարզի Լեռնահովիտ համայնքի դպրոցն է նախատեսված մի քանի 100 աշակերտի համար, կառուցվել է Կարապետյանների ընտանիքի կողմից։ Ժամանակակից այս կառույցը մարզում նման է չունի։ Բացի Լեռնահովիտ համայնքի ժամանակակից ստանդարտներին համապատասխան դպրոցի ու մանկապարտեզի կառուցումը, միջոցները տրամադրվել նաև Միխայելովկա և Բլագադարնոյե համայնքների դպրոցների վերանորոգման նպատակով, եւս մեկ անգամ վերահաստատելով ընդգծված ուշադրությունը կրթության ոլորտի նկատմամբ։ Գյուղական համայնքների երեխաները եւս պետք է կրթություն ստանան հարմարավետ պայմաններում, սա Կարապետյանի համար սկզբունք է։ Նրա նպատակն է երեխաներին լիարժեք դրսևորվելու հնարավորություն տալ առաջին քայլերից սկսած, որի արդյունքում կունենան կրթված, չկոմպլեքսավորված ու առաջադեմ սերունդ։ Շատ ուրախ եմ եւ շատ հպարտ եմ, որ ունեն Կարեն Կարապետյանի նման մարդ, աշխարհով մեկ ճանաչված, բարի հոգի, կամեցող և միշտ մարդկանց աջակցող, մարդկանց կողքին կանգնող և ամբողջ հայազգությանը օգնող դժվար պահերին։ Երկար տարիներ կյանք, հարուստություն, բարեկեցություն, ինչքան կարա թող երկար ապրի, առանց որևէ մի խոչընդոտների։ Առած մեր միջամտության, այսինքն ոչ թե կնում ենք խնդրում, իրանք նախատեսում են, որ սենց պտելն ես կամ պտոր ես ես։ Գյուղական համայնքներում մեծ խնդիր է նաև անասնակերի ձեռքբերումը, շատ հաճախ հատկապես ձմռանը գյուղացու միակ ապրուստի միջոցը անասնապահությունն է, սակայն անասնակերի բացակայությամբ պայմանավորված շատերը ստիպված մորթի են ենթարկում կենդանիներին, լուծում այս օրեական խնդիրը հարցականի տակ դնելով վաղվա օրը։ Գյուղացիների այս խնդիրը լուծելու նպատակով պատգամավոր Կարեն Կարապետյանը աջակցություն է ցուցաբերել բազմաթիվ գյուղական համայնքների հարյուրավոր տնտեսությունների։ Պատգամավորը միջոցներ է հատկացրել Մեծավանի հիվանդանոցի վերանորոգման ու սարքավորումներով վերազինման, Ծորամուտ համայնքում հեռուստաաշտարակի տեղադրման և բազմաթիվ այլ աշխատանքների համար, և որ ոչ պակաս կարևոր է, Լեռնահովիտ համայնքում Կարապետյանների ընտանիքի կողմից եկեղեցի է կառուցվել։ Կարապետյանի կողմից միջոցներ են հատկացվել գյուղում գտնվող 18-րդ դարի եկեղեցու վերականգնման նպատակով։ Տարածաշրջանի բոլոր համայնքների դպրոցների տարական դասարան հաճախող երեխաները մշտապես ստացել են պայուսակներ ու գրենական պիտույքներ, ամանորյա նվերներ։
Վերջին զանգի արարողությունների համար դրամական միջոցներ է հատկացվել շրջանավարտներին, սննդամթերք է հատկացվել բոլոր համայնքների բնակիչներին ու մանկապարտեզներին։ Միջոցներ են տրամադրվել բնակիչներին բուժման նպատակով, բարձր առաջադիմություն ունեցող, բայց սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների ուսման վարձն է փոխհատուցվել։ Մեկ կապակցությամբ կարելի է ասել, խոսք է գնում միլիոնավոր դոլարների մասին, որոնք Կարեն Կարապետյանը ներդրել է Տաշիրի տարածաշրջանի գյուղական համայնքներում, նպաստելով համայնքների ենթակառուցվածքների զարգացմանն ու գյուղացու հոգսերի թեթևացմանը։ Սկզբունքորեն երբևէ խոստումներ չտալով, Կարեն Կարապետյանը սովորաբար իրականացնում է այն ծրագրերը, որոնց կարիքը կա, լիարժեք գործի դնելով հայ մարդու և պատգամավորի իր առաքելությունը, ի նպաստ ազգի բարեկեցության, և սրանով ամեն ինչ ասված է։ Շարունակում ենք թողարկումը։ Խոշոր ավտովթար Լոռու մարզում ավտոմեքենան հայտնվել է գազալցակայանի սպասասրահում, մանդրամասները Գոհար Մովսիսյանից։ Այսօր ժամը 14:20-ի սահմանում ավտովթարը տեղի ունեցել Լոռու մարզում 1986 թվականին ծնված Արմեն Բադայանի վարած Volkswagen Magnichi մարտատար ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և բախվել Վանաձորի Շիրակացու խճուղու 38 հասցեի գազալցակայանին։ Մեքենան կիսով չափ հայտնվել է սպասասրահի ճաշարանում։ Ավտոմեքենայում ականատեսների պատմելով եղել է միայն վարորդը, ով աշխատակիցների օգնությամբ դուրս է բերվել մեքենայից և տեղափոխվել զինվորական հոսպիտալ։ Մեքենայի վարորդը աշխատում է Վանաձորի Էնզոր ամասում։ Տուժողի մոտ ըստ տվյալների մարմնական վնասվածքներ չեն հայտնաբերվել։ Ավելի ուշ Վանաձորի բժշկական կենտրոնից տեղեկացան, որ վթարի հետևանքով մեկ քաղաքացի, ով վթարի պահին եղել է սպասասրահում, մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Առաջին բուժօգնություն ստանալուց հետո վերջինս դուրս է գրվել։ Դեպքի արդիվ նյութերեն նախապատրաստվում ռազմական ոստիկանությունում։ Վթարի հետևանքով կոտրվել է սպասասրահի ապակին, սեղանաթոռներ, սառնարան և այլն։ Նյութական վնասի չափը ևս ճշտվում է։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները մեկ անհատի օրինակով ներկայացնում է իմ գործընկերը։ Խաշոր են գործել, ուղղակի սա գույների մեջ չի։ Շոգեքաշը, տես, երրորդությունն է, չէ՞, այս շոգեքաշը տանում է երրորդությունը։ Սեղ գրած է օրհնիշտ էր։ 44-ամյա Մետաքսիա Միսկարյանը Վանաձորից է ձեռագործությամբ սկսել է զբաղվել 88-ի երկրաշարժից հետո, երբ հաշմանդամություն ձեռք բերեց։ Երկրորդ կարգ ունենալը կնոջը, սակայն չխանգարեց ակտիվ կյանք վարել։ Ներգրավված է եղել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող հասարակական կազմակերպություններում, մասնակցել է տարաբնույթ դասընթացների և սեմինարների, ինչպես Հանրապետությունում, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս։ Եթե հաշմանդամություն ունեցող անձը հավաքվում է մի տեղ, գալիս է մի տեղ, ինքը արդեն ոնց որ պատասխանատվություն է կրում ու հասկանում է, որ իրանից կախված էլ ինչ-որ բան կա, որ ինքն է կարող ինչ-որ մի բան փոխել, թե իր կյանքում, թե իր նման բախտակից մարդու կյանքում։ Խմբավարից սկսել եմ, մինչև անկախ կյանքի կենտրոն եմ ղեկավարել։ Սկզբից մենք ինտեգրացման հարցեր, դեռ ժամանակ ինտեգրացման հարցը շատ լուրջ խնդիր էր, երբ որ տներից էինք անում, իսկ հիմա արդեն հասել ենք այն աշջանին, որ միջև լուրջ ծրագրեր, միջև կառավարություն, աշխատանքային օրենսդրության փոփոխություն։ Համեմատելով հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրները հիմա և տարիներ առաջ, մեր հերոսուհին դրական տեղաշարժ տեսնում է, ասում է, շատ բան փոխվել է, բայց համեմատելով հայաստանյան իրավիճակը դրսի և մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, որտեղ եղել է հաշմանդամային սպորտի զարգացման և փոխանակման ծրագրով, համոզվել է, այն ինչը Հայաստանում մեծ ձեռքբերում է համարվում, դրսում վաղուց սովորական երևույթ է, առաջընթաց կա, բայց շատ դանդաղ քայլերով, ասում է նա։
Թեև 2010 թվականին Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին ՄԱԿ-ի կոնվենցիան, որով ստանձնեց պարտավորություններ ուղղված հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների ապահովմանը և պաշտպանությանը, այնուամենայնիվ դեռևս վավերացված չէ կոնվենցիայի կամ ընդդիմ արձանագրությունը։ Թեև ֆիզիկական միջավայրի մատչելիությունը կարևոր երաշխիք է հաշմանդամություն ունեցող անձանց ազգային օրենսդրությամբ և կոնվենցիայով երաշխավորված իրավունքները լիարժեք իրացնելու համար, հասարակական շինությունների մեծամասնությունը շարունակում է անմատչելի մնալ հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար, հատկապես մարզերում։ Երրորդ պալիկլինիկան այնպիսի տեղակայված, որ ֆիզիկապես մատչելի չի, ասենք տեղաշարժման որոշակի թեկուզ խնդիր ունեցող անձի համար հեչ մատչելի չի հասնել այնտեղ։ Դա շատ լուրջ խնդիր է, մատչելության հարցը մեր մոտ դեռ շատ լուրջ խնդիր է։ Ես այնտեղ թերի ոչինչ չգտա։ Մայթ եզրերը այնպես էր հարմարեցված մատչելիությունը, որ մենք դժվարություն, ես ինքս սայլակով է տեղաշարժվում, որովհետև այնտեղ առողջական խնդիրներ ունեցավ, ես չէի կարող ունեմ պրոտեզով տեղաշարժվել, և այնտեղ ես դժվարություն չեմ ունեցել, նույնիսկ հասարակական տրանսպորտից օգտվել սայլակով, նույնիսկ մայթից մայթ անցնելը, ոչ մի բացարձակ խնդիր չեմ ունեցել, ինքնուրույն տեղաշարժվել եմ։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար միջավայրի անմատչելիությունից հետո ոչ պակաս կարևոր խնդիր է զբաղվածությունը։ Այս ուղղությամբ թեև պետական մակարդակով քայլեր ձեռնարկվել են, բայց նկատելի առաջընթաց չի արձանագրվել։ Զբաղվածության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 20-րդ հոդվածը, որով սահմանվեց աշխատատեղերի պարտադիր ապահովման քվոտա հաշմանդամություն ունեցող անձանց համար, 2015 թվականից գործում է պետական, իսկ 2016 թվականից ոչ պետական կազմակերպությունների համար։ Հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ հասարակական կյանքի տարբեր ոլորտներում դրսևորվող խտրական վերաբերմունքը առանձնակի նկատելի է աշխատանք փնտրելիս։ Չնայած հաշմանդամության հիմքով խտրականությունը արգելված է կոնվենցիայով, մի շարք միջազգային փաստաթղթերով, ինչպես նաև գործող տարբեր իրավական ակտերով, սակայն Հայաստանում խտրականությունը կանխարգելող գործուն ու արդյունավետ մեխանիզմներ դեռևս չկան։ Սա արձանագրել է նաև Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանը։ Զբաղվածության խնդիր կա, շատ լուրջ զբաղվածության խնդիր կա, կա որ մասնագետներ չկան, ասենք տվյալ ոլորտի աշխատանքի մասնագետներ չկան, կան որ մասնագետներ կան, բայց էլի մատչելիության հարցն է ու չեն հարմարվում, նույնիսկ հաշմանդամության ֆակտորն էլ շատ լուրջ դեր խաղում, որ խոչընդոտը հանդիսանում, շատ լուրջ է զբաղվածության հարցը։ Կինը անընդհատ նոր հմտություններ է ձեռք բերում, մասնակցել է վարսահարդարման, բիզնես դասընթացների, բայց կայուն աշխատանք գտնել մինչ օրս չի հաջողվել։ Դա Մետաքսիա Միսկարյանին չի հուսահատեցնում, ձեռագործությամբ է զբաղվում սեփական հողատարածքը մշակում, իսկ աճեցրած լոլիկը, վարունգը, դդումն ու այլ բանջարաբոստանային կուլտուրաները պահածոյացնում ձմռան համար։ Սիրում է սպորտը, գրեթե յուրաքանչյուր տարի մասնակցում է պարաոլիմպիկ փառատոնի թենիսի մրցաշարին, գրանցում հաղթանակներ։ Ամռանը որպես ավագ ճոկատավար աշխատել է Գյումրու բակային ճամբարում, որտեղ հաճախել են ինչպես հաշմանդամություն ունեցող, այնպես էլ հաշմանդամություն չունեցող երեխաներ։ Տպավորված է, ասում է, այստեղ էր, որ կյանքում առաջին անգամ զգացել է հավասարությունը։ Հավասարությունը այնտեղ էր, այնտեղ ոչ մեկը ոչ մեկին չէր նայում, որ ես երեխան չի տեսնում կամ վատ է լսում, կամ ինչ-որ հարմարանքով է լսում, կամ դժվար է տեղաշարժվում, ու իրանք նույնիսկ ես տեղաշարժման խնդիր այնտեղ չունեի, բայց միտումնավոր ես առանց ոտքի, առանց պրոտեզի սայլակերի նստել ու իմ գործունեությունը ծավալում էի սայլակի վրա։ Թվում էր, որ դա չնչին բան էր, բայց դա շատ մեծ խորտ ուներ իր մեջ։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար հնարավորությունների ստեղծումը ըստ մեր հերոսուհու պետք է լինի պետության կողմից, բայց այս հարցում գործուն մասնակցություն պետք է ունենան հենց հաշմանդամություն ունեցող անձինք ու վերջիներիս հիմնահարցերով զբաղվող հասարակական կազմակերպությունները։ Ցանկալի արդյունքի կարելի է հասնել երկու կողմերի փող պայմանավորված ու փող կապակցված աշխատանքի արդյունքում, միայն համոզված է Մետաքսիա Միսկարյանը, ով շարունակում է հավատալ, որ կգա օրը, երբ իր իրավունքների լիարժեք իրացումը կդիտարկվի ոչ թե ձեռքբերում, այլ բնական երևույթ, ինչպես այս հարցում մեծ հաջողություններ գրանցած երկրներում է։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Կրկին հաշմանդամություն ունեցող անձանց մասին կանաչ պայուսակների վաճառք ցուցահանդես է տեղի ունեցել Վանաձորում, նախաձեռնողները այս կերպ նպատակ ունեն մեղմել հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության խնդիրը։ Վաչե Մատինյանն է պատմում։
Հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրվան ընթարաջ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դալիճում կազմակերպվել է գրին պայուսակներ բնության պատվերով ցուցահանդես վաճառքը, որտեղ ներկայացված են հաշմանդամություն ունեցող երիտասարդների կողմից պատրաստված կտորե պայուսակներ։ Հաշվի առնելով պոլիեթիլենային փաթեթների առաջացած բնապահպանական խնդիրները, մասնակիցները ստեղծել են կտորե պայուսակներ, որոնք վնաս չեն հասցնի բնությանը, իսկ այդ աշխատանքները որոշ չափով կլուծի հաշմանդամություն ունեցող երիտասարդների զբաղվածության հարցը։ Ցուցահանդես վաճառքի ընթացքում ներկայացված են ավելի քան 6 տասնյակ պայուսակ, որոնք պատրաստվել և ձևավորվել են ձեռքով, հայկական ավանդական զարդանախշերից մինչև ժամանակակից մոտեցումներ։ Ներկայացված բոլոր պայուսակներն առանձնանում էին իրենց տեսակով և ձևավորմամբ։ Պայուսակների վաճառքի հասույթը կօգտագործվի նոր հումք և կարի մեքենա գնելու համար։ Վաճամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։